Տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի իմաստով տեղեկատվությունը անձի առարկայի փաստի հանգամանքի իրադարձության եղելության երևույթի վերաբերյալ օրենսդրությամբ սահմանված կարգով ստացված եւ ձևավորված տվյալներ, անկախ դրանց տնօրինման ձևից կամ նյութական կրիչից, տեքստային, էլեկտրոնային փաստաթղթեր, ձայնագրություններ, տեսագրություններ, լուսաժապավեններ, գծագրեր, սխեմաներ, նոտաներ, քարտեզներ։ Յուրաքանչյուր անձ իրավունք ունի ծանոթանալու իր փնտրանց տեղեկությանը եւ կամ դա ստանալու նպատակով օրենքով սահմանված կարգով հարցման դիմելու տեղեկատվությունը տնօրինողին եւ ստանալու տեղեկությունը։ Տեղեկատվության ազատությունը կարող է սահմանափակվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքով նախատեսված դեպքերում։ Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 189.7 հոդվածի համաձայն օրենքով նախատեսված տեղեկատվությունը պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, պետական հիմնարկների, բյուջենից ֆինանսավորվող կազմակերպությունների, ինչպես նաեւ հանրային նշանակության կազմակերպությունների պաշտոնական անձանց կողմից ապօրինաբար չտրամադրելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի տասնապատիկից մինչև հիսնապատիկի չափով։